մենք շատ շնորհակալ ենք Վրաստանի Հանրապետությանը, ամեն ինչով այստեղ ապահովում են, ոչ մի հետրականություն, տարբերություն չի դրվում հայերի և վրացիների միջև, և մենք էլ դպրոցում ինչից որ օգտվում են մյուս վրացական դպրոցները, նույն ձևի էլ մերն է, ամեն ինչով։ Գյուղը սկզբից եղել է հայկական, դեռ 1830 թվականից, երբ Էրզրումից տեղափոխվել են, այս գյուղում են ապրել և միայն հայեր են, ուրիշ ազգություններ չկա այս դպրոցում։ Դպրոցն էլ հիմնադրվել է մոտարապես հենց 1900 թվականին այդ ժամանակները, և մինչև այժմ, որից հետո 1959 թվականին դարձել է միջնակարգ դպրոց, այժմ հանրակրթական է կոչվում, և ամեն ինչով ինչ կարող ենք ասել, հայկական ծրագրերով, ճիշտ է վրացական, ասենք, թարգմանությամբ, այժմ ասում ենք նաև վրացեն, առաջ վրացեն շատ քիչ էինք ասում, և ես անձամբ վրացեն լավ չգիտեմ, իսկ հիմա արդեն ամեն օր, այսինքն շաբաթական 5 ժամ սովորում են վրացեն, և մեր աշակերտները այժմ տիրապետում են նաև վրացական լեզվին։ Ինչքան են աշակերտները դպրոցում? Այժմ մեր դպրոցում 140-145, և մեր դպրոցն էլ այժմ միացված է, այսինքն Այազմայի դպրոց, Այազման երևի գիտեք, այս մեր կողքի գյուղը, մեկ դպրոց ենք իրար հետ 185 աշակերտ ունենք, 35 այնտեղ, 150 էլ այստեղ։ Ժողովուրդը հիմնականում երիտասարդները գնում են Ռուսաստան, ուրիշ տեղ աշխատում են, 5-6 ամսով աշխատում գալիս են, այստեղ աշխատանք վայրեր իհարկե չկան, դպրոցն է, ուրիշ պետական հիմնարկ չկա, որ մարդիկ աշխատեն, փող աշխատեն, հետո հիմնականում կարտոֆիլ, կաղամբ են այստեղ աճեցնում, իսկ կարտոֆիլ և կաղամբի գները այս քանի տարի այնպես են ընկել, որ դա էլ չեն անում արդեն, հա, շատ քիչ է, և ստիված պետք է գնան ուրիշտեղ աշխատելու, կողմնակի աշխատում են, մի քանի ամիս աշխատում են, գալիս ապրում են, հետո նորից են գնում։ Այն ժամանակ մենք ասում ենք, ես օրինակ դպրոցում, այս դպրոցում եմ ավարտել, ընդամենը շաբաթը մի ժամ էր, այն էլ բարաբում են, չեն բարաբում, կամ դասադու չեր լինում, դրա համար մենք անձամբ չենք տիրապետում վրացական լեզվին, իսկ հիմա շատ լավ է, շաբաթը 5 ժամ, այսինքն ամեն օր, մինչև ուրբաթ շաբաթօրերը դաս չի լինում, ամեն օր ունեն վրացեն դասեր, և հետևաբար արդեն տիրապետում են, կարող են շատ լավ խոսել վրացեն, մի մասն էլ արդեն գնում է Թբիլիսի, այնտեղ են ավարտում, վրացական գրթություն են ստանում, հետո ասենք, որպեսզի կարողանան աշխատել այս պետության մեջ։